Որպեսզի ներկայիս աշխատավարձի չափերը չփոփոխվեն, եկամտահարկի մասին նոր օրենքով 2013 թվականից նախկինում գործատուի կողմից պետությանը վճարվող սոցվճարը կգումարվի աշխատակցի աշխատավարձին, իսկ հետո էլ կգանձվի եկամտահարկը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանի խոսքով արդյունքում աշխատակիցը աշխատավարձի փոփոխություն չի զգա։ 2013 թվականի գումար ամսին գյուղացու աշխատողը չպետք է պակաս եկամուտ ստանա, քան ստանում էր 2012 թվականի դեկտեմբերին։ Դա օրենքով ամրագրված է մեկ, երկրորդը դրա կիրառման գործիքները։ Օրենքով ամրագրված ուղիղ ենթադրում է, որ եթե տեղիք ունենա այդպիսի բան, իսկ մենք ունենք համապատասխան տեղեկատվական բազա, որը նաև համալրվում է յուրաքանչյուր բարձու աշխատողի տվյալներով, ըստ ամիսների իր աշխատավարձերի չափերը, դա նշանակում է, որ այդ գործիքը կկիրառի նաև հարկային մարմինը և իրականացնելով համապատասխան վերահսկողություն, գործատուի համար լրացուցիչ պարտավորություն կառաջանալու։ Գաղտնիք չէ, որ մեզ մոտ մեծ տեղ է զբաղեցնում նաև սկվերային աշխատավարձը։ Որոշ գործատուներ պետությանը ներկայացնում են իրենց կողմից վճարվող աշխատավարձների ընդամենը մի մասը, մինչդեռ իրականում աշխատակիցը ստանում է լրիվ այլ աշխատավարձ։ Այս դեպքում հնարավոր է, որ նոր օրենքից օգտվելով շատ գործատուներ եկամտահարկը թողնեն աշխատակիցների ուսերին, իսկ փաստաթղթերով շարունակեն աշխատողին վճարել պետությանը ներկայացվող աշխատավարձի չափը։ Նման խնդիրների չհանդիպելու համար ֆինանսների նախարար Վաչե Գաբրիելյանի խոսքով կարևոր է, որպեսզի աշխատակիցը պահանջի, որ իր աշխատավարձի չափը պայմանագրում ճիշտ նշվի։ Այսինքն, եթե մինչ այժմ միայն պետությանն է հետաքրքիր, որպեսզի այդ գումարը ճիշտ լինի, որպեսզի արգելքը լինի, եւ շատ աշխատակիցներ մտածում են կարևոր է գումարն, որ ես ստանում եմ, կարող է ստանամ, ասեմ, 120-80 գրվի կամ ընդհանրապես չգրվի կամ ես գրվի, հիմա ինքը արդեն գիտի, որ դա ոչ թե գնալու է ընդհանուր ֆոնդ, այլ գնալու է անձամբ իր ուրեմն կուտակային հաշվին, եւ այդ կուտակային հաշվի վրա այն եկամուտներն են, որ ապագայում ինքը ստանալու է դրանից կենսաթոշակ։